Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի Հանրապետության ապակակ եւ լիազոր դեսպան մեծ Արգոտի Կինան Լույո. Madame Anlouyo, l'ambassadrice de France en Arménie. Հայաստանի Հանրապետությունում Շվեյցարիայի Համադաշնության Արտակարգ եւ Լիազոր դեսպան մեծ Արգո պարոն Լուկաս Ռոզենկրանց. Monsieur Rosenkranz, l'ambassadeur de Suisse en Arménie. Հարգելի գործընկերներ, ներկաներ, ուրախ եմ ձեզ բոլորիդ ողջունել Ֆրանկոֆոնիայի օրեր 2023-ի մեկնարկին նվիրված Մամլո Ասուլիսի շրջանակում. Chers collègues et chers représentants des médias, je suis ravie de vous accueillir ici pendant la conférence de presse dédiée au lancement de la saison de la francophonie 2023. Ֆրանկոֆոնիայի միջազգային օրը համախմբում է շուրջ 320 միլիոն ֆրանսախոսների եւ հնարավորություն է ընձեռում տոնելու համերաշխությունն ու միասին ապրելու ցանկությունը, ներկայացնելով նաեւ ֆրանկոֆոնիայի արժեքները. La saison de la francophonie réunit 320 millions de francophones dans le monde entier pour célébrer la solidarité, la diversité culturelle et linguistique. Հայաստանը շատ մեծ պատասխանատվությամբ եւ ակտիվությամբ մասնակցում է ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության շրջանակներում իրականացվող բոլոր միջոցառումներին եւ նախաձեռնություններին. La République d'Arménie participe activement aux événements organisés dans le cadre de la saison de la francophonie par l'OIF. Տիկին դեսպանն արդեն նշեց 2018-ին Հայաստանում կայացած գագաթա ժողովը, որը անցավ մեր կարծիքով էլ մեծ հաջողությամբ. Madame l'ambassadrice a déjà mentionné le sommet de la francophonie de 2018 qui a été un succès pour nous aussi. Եվ շատ ուրախ եմ, որ հենց 3 առիթ ունեինք նաև հյուրընկալելու ֆրանկոֆոնիայի խաղերի միջազգային կոմիտեի նախագահին եւ նաեւ այս ասպարեզում Հայաստանը հետաքրքրվածության է ներկայացրել ֆրանկոֆոնիայի խաղերը 2027-ին կազմակերպելու հարցում։ Et je suis ravie d'annoncer que hier j'ai eu l'honneur d'accueillir le président des Jeux de la Francophonie et l'Arménie veut accueillir les Jeux de la Francophonie en 2027. Եվ հույս ունեմ, որ այս ընթացքը, որը դեռևս նախապատրաստական աշխատանքների ընթացք է, հնարավորություն կտա մեզ նաև այս առումով ունենալ թե ակտիվություն, թե մասնակցություն։ J'espère que cet engagement, cette initiative aura une de belles apportera de beaux fruits, même si dans les travaux préparatoires viennent de commencer. Եվ սա եւս մեկ վկայություն է, որ Հայաստանում մեծ կարևորություն են տալիս ֆրանկոֆոնիայի օրերին եւ ամեն տարի մենք ավելի ու ավելի մեծ մասնակցություն ենք ունենում երկամսյակի շրջանակներում կազմակերպող միջոցառումներին։ C'est une preuve de plus que l'Arménie est engagée en développement de la francophonie en Arménie et en organisant des événements culturels francophones ici. Պետք է ուրախությամբ հայտնեմ, որ այս տարի էլ մեր թե կրթական թե մշակութային հաստատությունները շատ ակտիվ են եղել եւ մեծ թվով միջոցառումներ ենք պլանավորում թե Երևանում թե մարզերում։ Je suis heureuse de mentionner que cette année aussi les acteurs culturels et éducatifs arméniens ont été très actifs en termes de l'organisation de différents types d'événements au sein dans le cadre de la francophonie. Եվ շատ կարևորում եմ, որ բոլոր մարզերը ներգրաված են միջոցառումներին։ C'est encore plus important de mentionner que pas seulement Yerevan mais aussi les régions sont impliquées dans ces événements. Վստահ եմ, որ բոլոր միջոցառումները նպաստելու են ֆրանսերենի եւ ֆրանկոֆոն մշակույթի ու արժեքների տարածմանը։ Je suis sûr que tous les événements organisés vont contribuer au développement de la francophonie et des valeurs francophones en Arménie. Որոնք ինչպես արդեն նշվեց առաջին հերթին մարդու իրավունքների եւ ժողովրդավարության արժեքներն են խաղաղությունն է եւ կայունությունն է. Il s'agit bien notamment des droits de l'homme, de la diversité et de la paix. Եվ ուրախ եմ հայտնելու, որ 2023 թվականի ֆրանկոֆոնիայի միջազգային օրվա բացման կապակցությամբ մենք ունենալու ենք մեծ համերգ մարտի 20-ին Արամ Խաչատրյանի համերգասրահում։ Je suis heureuse d'annoncer que pour la saison de la francophonie 2023, le 20 mars, on aura un grand concert à la salle Aram Khachatryan. Այն կազմակերպելու է Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը, ելույթ է ունենալու նվագախումբը եւ համերգի ընթացքում հնչելու են
Ֆրանսիացի հանրահայտ կոմպոզիտորներ Կամիլ Սենսանսի, Կլոդ Դեբյուսի և Մորիս Ռավելի ստեղծագործությունները։ Le concert sera organisé en partenariat avec la Philharmonie d'Arménie et il y aura des œuvres des grands compositeurs français, notamment Maurice Ravel, Camille Saint-Saëns et Claude Debussy qui seront performés ce jour-là. Նաև կուզեի այս նախատեսվող իրադարձություններից առանձնացնել մարտի 31-ին Գյումրու թիվ 1 ավագ դպրոցում կազմակերպող մեծ միջոցառումը։ Et j'aimerais également mentionner un grand événement dans l'école numéro 1 de Gyumri. Որին կմասնակցեն հայորդաց տան երգչախումբը և Գյումրու սիմֆոնիկ նվագախումբը. Auquel participeront l'orchestre symphonique de Gyumri et aussi le chœur des Hayorti. Եվ հույսուն եմ ձեզ բոլորիդ տեսնել այդտեղ, վայելելու թե մեր հրաշալի Գյումրին, որը ինքնին արդեն ամեն անգամ ենտեղ գնալը մի լրացուցիչ հնարավորություն է առնչվելու այն մշակույթին, ճարտարապետությանը, որ կա, և թե նաև միասին նշելու ֆրանկոֆոնիայի միջազգային օրը։ Et j'espère vous voir tous pendant cet événement qui est une occasion de plus de visiter Gyumri. C'est une ville magnifique et pour découvrir la culture arménienne là-bas. Եվ կարծում եմ, որ իրոք մենք խոսում ենք բազմազանության մասին, այդ միջոցառումները նաև հենց իրենցով ցույց են տալիս բազմազանությունը։ Et nous parlons de la diversité ici et ces événements sont une preuve de cette diversité, ils parlent de cette valeur. Եվ վստահ եմ, որ այս երկանցյակի ընթացքում մենք ստանալու ենք նոր հնարավորություններ մեր համագործակցությունը ամրապնդելու, շարունակելու և նաև նոր նախաձեռնություններ իրականացնելու համար։ Et j'espère que ces deux mois de la francophonie vont ouvrir de nouvelles portes pour la contribution de la francophonie en Arménie, pour le renforcement de nos relations. Տիկին Դեսպանը նշեց ֆրանսերենի տարածման ուղղությամբ մեր ունեցած ծրագրերի և հնարավորությունների մասին, մենք շատ կարևորում ենք բոլոր այն կառույցների գործունեությունը, ինչպիսին ֆրանսիական համալսարանն է, ֆրանսիական լիցեին է, նաև նորաստեղծ ինստիտուտն է, և կարծում ենք, որ սա այն հրաշալի հարթակն է, որ իրոք նպաստելու է մեր հետագա նոր ծրագրերին։ Nous accordons une grande importance à la présence francophone en Arménie, notamment à l'UFAR, au lycée français et aussi à l'Institut français nouvellement créé. Եվ մենք ունենք նաև նոր ծրագրերի գաղափարներ, որոնք ես հուսով եմ շուտով համատեղ իրականություն կդառնան, համատեղ ջանքերով, և մենք առաջիկայում կունենանք շատ ավելի մեծ արդյունքներ։ Et nous avons aussi d'autres projets en ce sens et j'espère qu'ils auront lieu dans l'avenir très proche. Կրկին շնորհավորում եմ բոլորիս ֆրանկոֆոնիայի օրերի մեկնարկիկ ապակցությամբ, շնորհակալություն հայտնում այս հնարավորության համար, եթե ֆրանկոֆոնիան։ Je tiens à remercier encore une fois pour à l'occasion de le lancement de saison de la francophonie 2023 et vive la francophonie.